Եվ այսպես արգելի ռուստադիտողներ, այժմ մենք ուղիղ հերուստակապ ենք հաստատել Երևանի հետ եւ մեր զրուցակիցն է, հորիզոնի զրուցակիցն է Հայաստանի նախկին արտգործնախարար Civilitas հիմնադրամի նախագահ պարոն Վարդան Օսկանյանը։ Բարի լույս պարոն Օսկանյան, անչափ շնորհակալ եմ մեր հերուստալսարանին այս հնարավորությունը ընձեռելու համար եւ ես խոսքով անեմ, որ այս վերջին ժամանակաշրջանում հատկապես ձեզ ուղղվելիք հարցերն այնքան շատ էին կուտակվել էին, որ մեզ մեկ օր չի բավականացնի, սակայն ես կփորձեմ հիմնական խնդիրներին գոնե անդրադառնալ։ Այդուհանդերձ ես ցանկանում եմ նախ եւ առաջ շնորհավորել ձեզ հայերեն եւ անգլերեն լեզուներով ձեր գրքի հրատարակման կապակցությամբ։ Մեր հեռուստադիտողին ընդամենը ես ասեմ, որ այդ գրքում ամփոփվել են տասնամյա ձեր գործունեության, արտգործնախարարի պաշտոնում գործունեության ընթացքում ձեր ելույթները աշխարհի շուրջ 30 երկրներում եւ դա շուրջ 100 ելույթի մասին է խոսքը։ Հայերեն գիրքը կոչվում է «Անավարտ տասնամյակ», անգլերեն վերնագրում պարոն Օսկանյան դուք առաջին պլան եք մղել «Ես խոսում եի լսված լինելու համար»։ Եվ ուրեմն հենց առաջին հարցս, ինչու «Անավարտ» բառը ես փոխաբերական իմաստով եմ հասկանում, եւ այսպես ով չէր լսում, ինչու չէին լսում, ինչը մնաց «Անավարտ»։ Եթե կարելի է այս հարցերից սկսենք։ Նախարարն, ես ողջունում եմ ձեր բոլորին եւ շնորհակալություն եմ ձեր նվազած հնարավորության համար։ Այո, գիրքը լույս է տեսել երկու լեզվով հայերեն անգլերեն, վաղը Երևանում կլինի շնորհանդեսը։ Իհարկե անգլերենի դեպքում, երբ ես ասել եմ խոսում էի լսված լինելու համար, հետադարձ հայացքով բացարձակապես նպատակ չունեի հուշելու կամ ասելու, որ ինձ չէին լսում, ընդհակառակը լավ էր լսվում էի և ելույթների փոխանցակությունը միշտ այնպես է եղել, որպեսզի միջազգային առությունը փոքր Հայաստանին լսի, դա նպատակային քաղաքականություն է եղել, և ես իմ նախաբանում քրքի մեջ բացադրում եմ մեր բազմակողմանիության առանցքային ուղղությունն է եղել, որ Հայաստանը փոքր երկիր լինելով, որպեսզի առավել լսելի լինի միջազգային թատերաբեմում, անհրաժեշտ էր, որ նաև մենք մասնակից լինեինք գլոբալ պրոցեսներին, դարադաշնային խնդիրների մեջ ներգրավվեինք, խոսեինք դրանց մասին, մեր մտահոգությունները հայտնել, լուծումներ առաջարկել, որտեղ իսկապես 10 տարի առաջ, երբ իմ կորդինացիոնը սկսվեց, աշխարհը թերևս շատ հեղուկ էր, այսօր էլ թերևս է, նոր համակարգ թերևս չէր ստեղծվել, այդ փնդրտուտների մեջ էին բոլորը, և առաջեշտ էր, որ մենք նաև մեր կարծիքը հայտնեինք այդ հարցերի նկատմամբ։ Եվ ես կարծում եմ, որ ստացվեց։ Ես միջազգային համայնության ռեակցիայից զգացի, որ իսկապես մենք լսվում էինք, որտեղ խոսում էինք միջազգային կազմակերպությունների բարեփոխումներից, խոսում էինք գլոբալ հարցերից, խոսում էինք սպառազինությունից, խոսում էինք Լիբանանի մասին, երբ այնտեղ ռումբեր էին տեղում, խոսում էինք Քոսովոյի մասին, երբ այդ ժողովուրդը ցկտում էր անկախության, խոսում էինք տարածաշրջանային խնդիրների մասին։ Եվ այս բոլորը արվում էր ամենաբարձր ամբիոններից՝ ՄԱԿ, ՀՀԳ և այլ կազմակերպություններ։ Եվ կարծում եմ, որ դա մեզ իսկապես ստացվեց։ Ելույթները կարդալիս այդ սկացվում է, որ իրոք փոխանցակության առումով շատ ավելի ընդգրկուն են, քան եղել են նեղ միայն հայկական խնդիրների վերաբերող։ Երբ միջազգային առությունը Հայաստանին ընկալում է որպես մի պետություն, որ մտահոգ է նաև այլ խնդիրների մասին, և գալիս է պահը, որ դու խոսում ես արդեն քո խնդիրների մասին, Ղարաբաղ, Հայաստան-Թուրքիա հարաբերություններ, մեր ներքին խնդիրներ, շատ ավելի լսելի ես դառնում։ Այնպես որ այդ խորակիրը ես կարծում եմ ճիշտ է արդացոլում այն ցանկությունը, որ եղել է մեր կողմից, և հետադարձ հայացքով ես կարծում եմ, որ մեզ հաջողվել է դա անել։ Ինչ վերաբերում է հայերեն խորակրին, անավարտ տասնամյակ, գիտեք, նույնիսկ ես կարող եմ սա չբացատրել, մենք Հայաստանում թե շատ բան ունենք անելու, ճիշտ է, ես արտաքին գործերի նախարար եմ եղել, երբ ասում եմ անավարտ տասնամյակ, միանգամից պետք է մտածել, որ միայն արտաքին աշխարհին է դա վերաբերում, ոչ, ես խոստովանություն անեմ, որ երբ դրեցի ես այդ խորակիրը, ավելի նկատի ունեի մեր ներքին խնդիրները, որտեղ իմ 10 տասնամյա կորդինացիոն ընթացքում ես իրոք եկա համոզվելու, որ ամեն ինչ կապված է դրանից, թե մենք մեզ ինչպես ենք դրսևորում մեր երկրում, աշխարհը մեզ ընկալում է Հայաստանով, մեր ներքին քորդ ընթացներով,
ինչ էլ մենք անենք թրսում, ինչ կանել փայլուն ներկայացնենք վիճակը, ինչ կանել քերեցիկ խոսքեր ասենք, մարդիկ գիտեն, թե մեր երկրում ինչ է կատարվում, և մեզ դադում են մեր ներքին իրադարձություններով. Հայաստանի ներսում մենք այսօր շատ բան ունենք անելիք, և ես իմ աշխատանքը ծերևս գտնում եմ, որ չեմ ավարտել, որտեղ Հայաստանում թե մեր առաջ բազմաթիվ զարացած խնդիրներ կան, պետք է զբաղվել դրանցով, և հիմնադրամի ստեղծումը հենց նպատակ ունի, որ ես կարողանամ այդ հարցերով զբաղվել և կարողանալ իսկապես իմ ներդրումը բերել այդ հարցերի լուծման մեջ։ Շատ շնորհակալ եմ այս պատասխանի համար, սա իսկապես նոր երևույթ է մեր քաղաքական մշակույթում, երբ քաղաքական գործիչը իր տասնամյա ելույթներն է ամփոփ տեսքով ներկայացնում և ամեն մեկը չէր, որ այդ խիզախությունը կունենար անգամ մեկ տարվա վաղեմության ելույթները ներկայացնելու։ Դուք ասացիք, որ գրքի շնորհանդեսը Երևանում, Հայաստանում տեղի ունենալու վաղը, Միացյալ Նահանգներում այդ գիրքը հնարավոր է ձեռք բերել, թե ոչ։ Այո, հնարավոր է, այսպես անգլերենով ասած, distribution-ի իրավունքը տարածման վերցրել է NASA-ը, որը Բոստոնում է տեղակայված, ինչպես գիտեք, և լայն տարածում կլինի Միացյալ Նահանգներում։ Ես համոզված եմ, որ Կալիֆորնիայի, այդպես Լոս Անջելեսի շրջանում, հայկական քրախաուտներում շուտով գիրքը կհայտնվի։ Եվ որքան հասկացա, amazon.com-ով նույնպես կարելի է այդ գիրքը գնել։ Այո, մեր համացանությունը NASA-ի հետ այն է, որ նրանք անպայման Amazon-ի միջոցով գիրքը կտարածեն։ Շատ շնորհակալ եմ, և այժմ ես կուզեի շարունակել այդ կամ անավարտ տասնամյակ այնու ամենայնիվ չթողել այդպիսի անավարտ վիճակում և շարունակել ձեր ելույթները անգամ այս հարցազրույցի միջոցով և խոսել միջազգային հարաբերությունների մասին, տվյալ դեպքում մենք խոսելու ենք Հայաստանին առավելապես ուզող խնդիրների մասին, և առաջին հարցը վերաբերելու է հենց հայ-թուրքական հարաբերություններին։